Համտանգ երթևեկություն նոր լուծումներով հայ գիտնականների ստեղծած խելացի ճանապարհային նշանը կարող է փոխել արագության ռեժիմը կախված եղանակից։ Ամռանը ընդդենք 10 աստիճան ջերմաստիճանով կարկուտ է։ Դա մի արագություն, արագության անհրաժեշտություն է ձմռանը -2 աստիճանի տակ թեթև ձյուն է, այստեղ արագությունը բոլորովին ուրիշ է։ Ուրեմն ալգորիթմը պետք է ապահովի ճիշտ արագության ընդրություն ըստ շրջակա միջավայրի։ Փոփոխական տեղեկատվությամբ կառավարվող ճանապարհային նշանը կահավորված է ֆոտովոլտային պանելով և սնուցվում է արևային լույսից, իսկ ստացված հոսանքն էլ կուտակվում է մարտկոցում։ Նշանի վրա տեղադրված սարքը կահավորված է տվիչով։ Արհեստական ինտելեկտի նման ինքը արդեն ստանալով տվյալները մթնոլորտային օդի վիճակի, ինքը հաշվարկում և մեր տված բանաձևով ինքը գտնում է արագությունը և արագությունը հաղորդում է նշանի հետ սվետադիոդներին նաև արդեն ցույց են տալու։ Հայաստանի արտադրյալ լեռնային է բազմաթիվ ճանապարհներ դառնում են դժվարանցանելի հատկապես ձմռանամիսներին։ Ճանապարհներին բազմաթիվ են սև կետերը, դրանք այն հատվածներն են, որտեղ ամենաշատն են վթարներ գրանցվում։ Մենք շատ լավ հետազոտություններ ենք արել, մենք գիտենք բավականին որտեղ են վտանգավոր հատվածները, վտանգավոր շրջադարձերը Հայաստանում։ Կան այնպիսի հատվածներ, որտեղ ճանապարհի, ասենք, ջրահեռացման խնդրի հետ կապված միջև մարտ ամիս կարող է այդ հատվածներում սառցակալված տեղակներ լինել։ Այսինքն մենք այդ հետազոտությունները ունենալով մենք կարող ենք նաև առաջարկել որտեղ է ավելի նպատակահարմար տվյալ նշանի կիրառումը։ Աշխարհում ճանապարհային նման նշաններ արդեն կիրառվում են, սակայն դրանք հիմնականում հեռավար կառավարվող են, իսկ հայ գիտնականներն առաջարկում են ամբողջովին ինքնավար նշաններ։ Նրանք հիմնականում կիրառվում են դրսից օպերատորական սենյակից։ Տվյալ դեպքում նշանը սեփական որոշում կայացնելու հնարավորություն ունի։ Երթևեկությունն առավել ամտանգ դարձնելու նպատակով ճարտարապետության և շինարարության Հայաստանի ազգային համալսարանի շինարարական մեքենաների և երթևեկության կազմակերպման ամբիոնը մի շարք գիտական հետազոտություններ է իրականացնում։ Արդեն արտոնագրվել է ճանապարհածածկի հետ անվադողի կցման գործակցի չափման սարքը։ Գիտահետազոտական աշխատանքների նպատակը կայանում է դրանում, որ կարողանանք սարքեր ստեղծել, որոնք այսօր Հայաստանում չկան, և այդ սարքերի շնորհիվ մենք կարողանանք իրականացնել երթևեկության անվտանգության բարելավման միջոցառումներ։ Վերջերս տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության աջակցությամբ համալսարանում բացվեց նաև երթևեկության անվտանգության գիտահետազոտական կենտրոն։ Շուտով փետրվար ամսին կստանա նաև լաբորատոր ավտոմեքենա, և այդ լաբորատոր ավտոմեքենայի հետ միասին, մեր ստեղծած սարքերի հետ միասին մենք մի մակարդակով կբարձրացնենք Հայաստանի Հանրապետության ավտոճանապարհներին և ճանապարհափողոցային ցանցերի վրա երթևեկության անվտանգության մակարդակը։ Գյուտն արդեն մտավոր սեփականության արտոնագիր է ստացել, հայ գիտնականները պատրաստ են առևտրայնացնել իրենց գյուտերն ու կիրառության մեջ դնել։ Հրյուր Մկրտչյան, Արամ Հարությունյան, Լուրեր։